Հիմա վերջապես, նա եւ ակումբ ունի, այն էլ բավականին լուրջ առաջնությունում, Չեխիայի առաջնությունում Պրիբրամ ակումբն է վտանգավոր դրություն է հիմա եւ Գևոր Կասպարովը փրկում է։ Ու եթե փոխանցում դեպի Հայրապետյանը, Լևոն Հայրապետյանն էլ խաղում կենտրոնական պաշտպանների հետ Մկոյան Հարոյան։ Սխալվում է Վարազդատ Հարոյանը բավականին պարզ իրավիճակում եւ հետեւում է մրցակցի ակագրողը, շատ լավ խաղաց Ռումյան Հովսեփյանը, բայց չընդհատեց գրողը, պետք է փակել հարվածի հնարավորությունը։ Ահա այսպես է, պետք եւս մեկ հարված եւ նորից մեր պաշտպաններն իրենց վրա են ընդունում գնդակը։ Նորից խուճապ, նորից դրա համար էլ մի պահ մրցակցի ֆուտբոլիստները ազատ էին հարվածային դիրքում։ Փոխանցում առաջ Ալգիլանին կասեցնում է գնդակը, ստանում է պատասխան փոխանցում, բայց ուժեղեր եւ Կասպարով։ Ակտիվ է բավականին նաև այս ֆուտբոլիստը, 15 համարյա մազգիստով քիչ առաջ նրան տեսակ, Իսմայել Սալեհը, Սալեմը։ Ազարյան, ազմիցս այս թեման շոշափվում է, քանի գոլ է Հայաստանի հավաքականը կարողանում ստանդարտներից խփել եւ որքան ավելի շատ է բաց թողնում այդ ստանդարտներից։ Այ եւս մեկ սխալ եւ հանդիպումը շվեցարական ընկերություններից մեկը եւ ազդանշանի կորուստը Շվեյցարիայից էր։ Անկյունային արված եւս մեկ 7 համարով խաղում է։ Թերևս ամենաակտիվ ֆուտբոլիստը մեր մրցակցի կազմում Ալի Մապխուտը 8 համարով խաղում է Համդան Իսմայելը, նա որից Խալե Դիսան ստանում է գնդակը եւ ուժեղ հարված առաջ։ Անաջող խաղաց Հրայր Մկոյանը եւ հադին կատարել։ Հավաքականի կազմում դեռ ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել։ Մկոյան հարցսխլեց գնդակը, բայց հետո նորից այն հայտնվում է այս մրցակցանյանը, ինչ մտել է խաղադաշտ արդեն 2 անգամ, նույնիսկ գնդակ ընդունել թույլ չտվեց հիմնությունների հավաքականի առաջատար խաղացողին։ Համա դուբլը, իսկ Լևոն Հայրապետյանն ու Ռումյան Հովսեփյանը իրենց առաջին գոլերը խփեցին Հայաստանի հավաքականի կազմում։ Լևոն Հայրապետյանի լավ մարզավիճակը իհարկե ուրախացնում։ Եվ Գևոզյանը չկա կանոնների խախտում, Օմար Աբդուլ-Ռահման փոխանցում եւ հեռվից արված 2 դրվագում էլ Հրայր Մկոյանը կարողացավ վերացնել գնդակը։ Բեռնար Շալանդը հաշվի առնում, որ ամենը 4 օրից եւս մեկ խաղ է լինել։ Հետո եւս կարելի էր հուսալ, որ նա այս գնդակին կհաստ, բայց չհասավ։ Այքար գնդակի համար Լևոն Հայրապետյանը կորցնում է գնդակը, Ալեքս եւ Հայրապետյան փոխանցում առ